Բազմաթիվ կանխատեսումներ իհարկե հատկապես այս տարվա օգոստոսի մասին են անկանխատեսումներ, այսպես բացասական կանխատեսումներ կան այս տարվա օգոստոսի հետ կապված, ինչու, որովհետև օգոստոսը ստեղծան դա կապիկի ամիսն է, կապիկի ամիսը ինքը բախվում է այս տարվա վագրի հետ, վագրը այսպես չի սիրում կապիկին, իրար բսկտում են, դե այդ ամսվա վրա կանխատեսվում են իհարկե բազմաթիվ ավերներ, բազմաթիվ տարբեր պատահարներ, վտանգավոր իրավիճակներ, իհարկե նաև թե բնական ծագման, թե մարդածին, այսպես, ու որովհետև կրկին ակտիվանալու այսպես կոչված հրեղեն պատիժը, դա հնարավոր են հրդեհներ, հնարավոր են ինչ-որ նաև վթարներ, հրդեհավտանգ այսպես նյութերի մասնակցությամբ եւ այլն։ Այսինքն թե ինչպես իհարկե ապահովագրվել այս օգոստոսին վտանգավոր իրավիճակներում չհայտնվելու համար, բարդ իրավիճակներում չհայտնվելու համար, որովհետեւ օգոստոսին կա նաև շատ հետաքրքիր մի ուղություն, որը այսպես փրկության ուղություն է լինելու, ես դրա մասին իհարկե կխոսեմ առաջիկա, նաև ավելի մանրամասն կներկայացնեմ իմ Facebook-յան էջում եւ YouTube-յան ալիքում։ Այսքանը, սիրելի բարեկամներ, կհանդիպենք։